Հայերն աղոթելու համար այցելում էին Հռոմի Վատիկանի բլուր դեռ ժամանակ, երբ Սուրբ Պետրոսի տաճարը կառուցված չէր։ Նրանք Վատիկանում կլինեն նաև ապրիլի 12-ին։ Այդ օրը Հռոմի Ֆրանցիսկոս Պապը Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի կապակցությամբ Վատիկանում պատարագ կմատուցի։ Իտալական Ռոմ Ռեպորտաժի հեռուստաընկերությունն իր ռեպորտաժում հիշեցրել է, որ նույնիսկ երբ Սուրբ Պետրոսի հրապարակը գոյություն չուներ, հայ ուխտագնացներն այցելում էին Սուրբ Պետրոսի մասունքների առաջ աղոթելու, ավելին հատուկ հայ ուխտավորների համար հյուրատուն էլ կար։ Քահանան, որը պատասխանատու էր այս հյուրատունը կառավարելու համար, խաչքարը տեղադրել էր մուտքի մոտ։ Սա տիպիկ ավանդական հայկական ոճով խաչքար է։ Հետագայում հայերի համար նախատեսված հյուրատունը փակվեց, բայց հարյուրավոր տարիներ անց հյուրատան գլխավոր խորհրդանիշը հայկական խաչքարը գտնվեց։ Խաչքարի հայտնաբերման մասին հայտնեց Վատիկանում Հայաստանի դեսպան Միքայել Մինասյանը։ 2014-ի սեպտեմբերին խաչքարի վերածնդի ցուցադրմանը ներկա էր նաև նախագահ Սերժ Սարգսյանը։ Ռեպորտաժի հեղինակները նաև պարզաբանում են, որ Հայաստանը քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունած առաջին երկիրն է, և հայ ժողովուրդ այդ պատճառով հաճախ է հալածանքների ենթարկվել, այնպես որ խաչքարը նաև հավատքի ու համառության մասին է։ Բացի հայերեն գրությունից կար նաև լատիներեն արտահայտություն, որտեղ նշված էր, որ այս խաչն օծվել է։ Այսօր հայկական խաչքարը ցուցադրվում է Սիքստինյան կապելայի ցուցասրահում։ Խաչքարի մոտ աղոթել հայ քրիստոնյաները կկարողանան նաև ապրիլի 12-ին, երբ Հռոմի Պապը կմատուցի պատարագ։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։